Գլխավոր իրադարձությունների զարգացմանը շարունակում են հետևել առաջին դրատվականի ուղիղ եթերում տեղավորում աշխատում է Վալոդիա Մուշեղյանը։ 2023 թվականի հարցազրույցների շարքը սկսում են քաղաքագետ Էդվարդ Անտինյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Անտինյան, նախ շնորհավորում եմ ձեզ նաև մեր հեռուստադիտողներին Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ։ Այս տարին իսկապես բարդագույն է լինելու այն մարտարավերների առումով, որոնք առկա են Հայաստանի և Արցախի շուրջ, բայց հետևյալ հարցից սկսենք, այս պայմանը ներում ինչպիսի մոտեցում քաղաքական մոտեցման մասին է խոսքը պետք է որտեգրի Հայաստանը 2023 թվականին, որովհետև 22 թվականի այն մոտեցումը, որը շատեր բնորոշեցին ռեակտիվ արձագանքողի մոտեցում, մեզ նույնիսկ չմոտեցրեց կարգավորման կամ այսպես կոչված խաղաղության գործընթացի։ Խնդրեմ։ Դա ես նույնպես շնորհավորում եմ Ամանորի Սուրբ Ծննդի կապակցությամբ։ Հիմա ասեմ թեզ, նախ ես ուզում եմ, որ 2023 թվականին մենք վերադառնանք իրատեսական դաշտ։ Ցավալիորեն եւ խապված է եղել իշխանությունը, ինչ որ հարցեր գերագնահատել է, ինչ որ հարցեր գերագնահատել եւ մեր քաղաքական ուժերը եւ մեր հասարակությունը։ Եթե մենք չգանք իրատեսական դաշտ, մեզ հաղթանակներ ուղակի չեն սպասի, որ նախ մենք պետք է հասկանանք ինչ ենք ուզում եւ ինչի համար դա նաեւ վերաբերում է ինչին։ Մենք ինչ սպասելիքներ ունենք սուվերեն Հայաստանի տարած ներխուժեց ճշտամին, բայց մենք սպասում ենք որ ինչ։ Մաքի արձագանք ստացանք մենք բարի արձագանք, իհարկե ոչ։ Նույն հարցը, նույն խնդրի առաջ մենք կանգնեցինք Արցախի հետ կապված։ Արդեն 23-րդ օրն է, որ ճանապարհը փակ է, հումանիտար աղետի առաջ կանգնած է։ Բայց ի՞նչ է, մենք ստացանք ինչ որ մի հատ ձևակերպում։ Իսկ չէ՞ որ բայց մենք էլ իրատես չէինք, մենք աշխարհի սխալն էլ ասենք, կամ ինչու են անտարբեր, կամ ինչու են երկակի ստանդարտներ կամ այլ մոտեցում, կամ գուցե մենք չգիտենք, որ դա նաև մեր մեխնավոր այդպես արձագանքը։ Հիմա տեսնենք հարցը որն է։ Փակման օրվանից սկսած անընդհատ խոսում էր այն մասին, որ մեղավորը Հայաստանն է ու Հայաստանի իշխանությունները եւ անտարբեր Հայաստանցին, որը չի նայում, թե ինչա կատարվում։ Մենք կորցրեցինք այսքան օր, ինչի, որովհետեւ խոսքը գնում էր նրա մասին, որ ռուս խաղաղապահները ուշ չկիրառեցին, որովհետեւ չունեին միջազգային մանդատ։ Մեռանք բացատրելով, որ ռուս խաղաղապահները ուշ չպտի էլ կիրառեին, այդ դուք եք կարծում, որ պտի կիրառեին, որովհետեւ ճանապարհը փակվելա ռուսների հետ համաձայնեցված։ Վերջապես իրանք Ռուսաստանից լսեցին, որ մեղավորը ոչ թե ռուս խաղաղապահն է, որ իր պարտականությունը չի կատարում, ոչ թե ադրբեջանցի այսպես կոչված բնապահպանը, այլ Արցախի իշխանությունները, որոնք որոշակի պարտավորվածություններ կամ պայմանավորվածություններ ունեին հանքերի հետ կապված։ Ահա, թե ինչ է Արցախի իշխանություններն ասում են, թող Հայաստանը դիմի եւ վերցնի միջազգային մանդատ։ Եթե անգամ միջազգային մանդատ տան, եթե ռուս խաղապահը չի պատրաստում կրակի խաղապահի վրա կամ ուշք իր առի, որտեղ նրան չի մեղադրում, այդ մանդատը ինչ էր անելու։ Բացի դրանից ասում էինք, որ Հայաստանը եթե դիմի, հայտարարակ վիճակի մեջ կհայտնվի, որովհետև դու սակալից ինքը դիմում ա Ռուսաստանի տան միջազգային մանդատ։ Եվ հետո ինչ ստացվեց։ Վերջապես Ռուսաստանից լսեցին, որ գոնե հասկանա, ասում են, ինչ միջազգային մանդատի մասին ա խոսքը, եթե միջազգային մանդատ տան, պիտի դրան համաձայնվի նաև Ադրբեջանը։ Քանի անգամ ենք ասել, իսկ դուք վստահ եք, որ Ադրբեջանը համաձայնվելու ա, որպեսզի իրաց բնապահպանի դեմ ուշք իրարը, եւ որ ասպեք դա բնապահպանը նրանց իշխանությունն ա ուղարկի։ Եվ Ռուսաստանն ասեց, այսինքն ինչ է ստացվում։ Ռուսաստանը գտնում է, որ Ադրբեջանը ագրեսոր չի։ Եթե Ադրբեջանը ագրեսոր լիներ, մենք լրիվ այլ ձևով կնայենք։ Ինչի 1990 թվականին, երբ որ Իրաքը մտավ Քուվեյթ, որից հետո ՄԱԿ-ը, անվտանգության խորհուրդը 1990 թվականի նոյեմբերի 29-ին բանաձև ընդունեց, որով ՄԱԿ-ի կանոնադրության բոլոր գործիքակազմով թույլատրեց ուշք իրարել, եւ այդ կոալիցիոն ուժերը ստեղծվեցին Միացյալ Նահանգների ղեկավարության ներքո եւ 40 օր տևած պատերազմ ջախջախեցին Իրաքին 1991 թվականի հունվարի 17-ից մինչեւ փետրվարի 28, որևէ մեկը պետք է Սադամ Հուսեյնից կարծիք հարցներ, որ ուշք իրարեր, որովհետեւ ՄԱԿ-ը որոշում ընդունեց։ Իսկ մեր պարագայը մենք հասանք դրան, միացկի կիսատ-պռատ հայտարարություն չկարողացանք անցկացնել։ Այո, որի դեպ տապալեց նա հենց Ռուսաստանի դաշնությունը։ Ու խնդիրը որն է, այսինքն մենք որևէ շանս ունենք, որ Հայաստանի հետ կապված Ադրբեջանին ագրեսոր կճանաչեի։ Նույն անվտանգության խորհրդի անդամներից առնվազն գոնե գիտենք, չէ՞, Ռուսաստանը, ինչ որտեղ Չինաստանը եւ ինչ որտեղ Մեծ Բրիտանիան կարող են արգելք դնել, չէ՞, վետո դնել եւ այդ որոշումը չի ընդունվի։ Այսինքն մենք պետք է իմանանք, թե ինչ ենք սպասում։
եթե մի ամբողջ 20 քանի օր մենք խոսում ենք նրա մասին, որ այ եթե Ռուսաստանին տայինք միջազգային մանդատ, հարցը կլուծվեր, եւ մեկը Ռուսաստանից լսում է զուրիչ միջազգային մանդատ, եթե դա համաձայնվեցված չի Ադրբեջանի հետ, որտեղ նրանք Ադրբեջանին ագրեսոր չեն ճանաչում, որպեսզի զորք ուժ կիրառեն առանց նրա համաձայնության։ Եվ այս ամբողջ ընթացքը Արցախի իշխանության հետ շատերը Հայաստանում էին գտնվում, չէին կարող վերադառնալ։ Բայց նստեինք, քննարկեինք, լուծումներ գտնեինք, ոչ թե դուք մեղադրեիք, մենք էլ հակադարձեինք, այդ ամբողջ մեր էներգիան ու ժամանակը ծախսեինք դրա վրա։ Պարոն Անտոնյան, քանի որ խոսեցիք Լաչինի Միջանսկի մասին, 23-րդ շարունակ շրջափակման մեջ է Միջանսկը, մենք տեսանք, որ ադրբեջանցիները հոգեբանական ճնշում էին, նաև շարունակ գործադրում արցախցիների վրա, տոնախմբություն էին անում, հա, տարվա ավարտին, նոր տարին նշում եւ այլն եւ այլն։ Լավ, ինչու չի բացվում այդ Միջանսկը, եթե Ռուսաստանը ագրեսոր չի հայտարարում եւ չի ճանաչում Ադրբեջանին, այսինքն լեգիտիմ է ճանաչում Ադրբեջանի այդ գործողությունները Լաչինի Միջանսկում, հետեւաբար խնդիր կարգավորելու տիրույթը որտեղ է, Արցախում է, հա, Հայաստանում կարծես թե չէ, որտեղ է։ Հիմա նախ Արցախից զուգահեռաբար եւ Արցախի հետ սինխրոն գործող Հայաստանի խորհրդարանական անդիմությունից ի՞նչ կարծիք էր հնչում։ Արցախը հերոսաբար կդիմադրի, որպեսի Հայաստանի վրա չճնշեն, որովհետև գինը արտաքին ճանապարհն է։ Եվ զուգահեռաբար ինչ էին ասում։ Ճանապարհը փակվել է Հայաստանի իշխանությունների եւ Ադրբեջանի իշխանությունների պայմանավորվածության արդյունքում, որպեսի ցույց տան, թե այ Արցախը, քանի որ կանգնած աղետի առաջ, որպեսի արցախցիներին փրկենք, ստիպաստի ճանապարհը հանձնենք, որովհետև ճանապարհը հանձնելը արդեն նախապես որոշել են։ Եթե դուք երկու այսպիսի կարծիք եք հայտնում, բա որտեղ է այդ ճշմարտությունը։ Այսինքն մեկ դուք գտնում եք, որ դուք կդիմանաք, որ Հայաստանի վարչապետը ինչ ճնշեն, մեկ է դուք ասում եք, որ Հայաստանի վարչապետը արդեն Ալիևի հետ պայմանավորվել է, մեր ճանապարհը փակել է, բա դուք արևմուտքից ինչ եք ակնկալում։ Ես ուզում եմ նաև այդպիսի ուշադրություն դարձնենք։ Ադրբեջանի մամուլը, հատկապես նրանք, ովքեր լայն տարածում ունեն, տոտալիտար երկիր է, էլի, մերի պես չէ, ինչ ասես խոսքը։ Նրանք, որ եթե ինչ-որ մի բան գրում են, դուք պատկերացրեք, որ դա իշխանության վերահսկողության ներքո են գրում։ Նշանակում է, Հայաստանում ցանկացած կարծիք հաճույքով հայտնվում է իրանց մոտ, եւ իշխանությունը դա մարսում է, մի հատ լավ վերլուծում է եւ տնամադրում է աշխարհի աչքի առաջ։ Ասում է, Ժողովուրդ ջան, տեսեք, Արցախին մեղադրում է Հայաստանին, տեսեք, մեղադրում է այսպես, տեսեք, ինքը գտնում է իր փրկությունը Ռուսաստանն է, այն Ռուսաստանը, որը հումանիտար աղետ է արել Ուկրաինայում։ Այսինքն այսա իսկ ով է ասում, որ Ադրբեջանը չի աշխատում։ Մենք ոչինչ չենք անում, իրար ենք ուտում, հետո զարմանում ենք, որ Ադրբեջանը հաստում է նրան, որ նույնիսկ Ֆրանսիան, որը որ նախաձեռնողն էր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի, անգամ Ֆրանսիան չկարողացավ դա անցկացնել։ Եվ իրենք հայտարարեցին, որ հաղթեցինք այս ճակատամարտում Ֆրանսիան։ Այո, եւ նա որպես մշտական անդամ նաեւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի, այսինքն սա էի կուզում, որ ես սա կատարում եմ մի պատճառով, որովհետեւ նրանք նպատակավորված աշխատում են մեր դեմ, մերոնք ներսում նպատակավորված աշխատում են էլի մեր դեմ։ Դուք հաղորդման սկզբից մի շատ լավ թեմայի առանձնացեք, պատրանքներով ապրելու, հա, մասին խոսեցիք։ Վարչապետ Փաշինյանի ամանորյա ուղերձը կարծես թե ամենի վառ այսպես ամփոփումն էր, երբ որ նա կրկին խոսում էր մենակ մնալու մասին, ուխտադրուժ դաշնակիցների մասին եւ պահը չէ, որպեսզի նաև իշխանությունը պարզ խոսի։ Իհարկե հասկանալի է, որ հասկանում է իշխանությունը, թե օրինակ մեր դաշնակիցները ինչպիսի քաղաքականություն են վարում Հայաստանի դեմ, բայց այն գործողությունները, որոնք պետք է հաջորդեն այդ հայտարարություններին, մենք պետք է տեսնենք, հա, գետնի վրա։ Նույն հայտարարվեց, որ հապ զորավարություններ առաջիկայում կարող են տեղի ունենալ հենց Հայաստանի տարածքում։ Մի դեպքում, երբ այդ կառույցը այդպես էլ չարձանագրեց, թե որն է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, որն է հապկի պատասխանատվության գոտին։ Այս առումով ինչ ունեք ասել։ Նախ հապկը, որ զորավարությունները ուզում կատարի Հայաստանի տարածքում, անխորտակելի եղբայրություն ի դեպ։ Սովորաբար զորավարությունների ժամանակ նշում են մի հատ թշնամի, այո, պայմանական։ Պայմանական եւ կազմում են։ Ենթադրենք հապկին մենք խնդիր դնեինք, որ պայմանական թշնամին խփելա ջերմուկին ու մտելա Հայաստանի տարածք։ Պայմանական հապկը ի՞նչ պետք է անի։ Այսինքն այդ զորավարությունները, որ անում ես, որտեղ ես կռվելու։ Հայաստանում զորավարություն ես անում, որ լավ փորձ ձեռք բերես, որտեղ կռվես։ Երբ որ մեզ ասում ես կանգ մոնիտորինգ անենք, մի հատ տեսնենք ինչ հակա դա։ Իսկ եթե մոնիտորինգ արեցիր ու տեսար ինչ ես անելու։
Սա այն հարցը, որ իհարկե անլուրջ է, ընդհանրապես հապկը շատ ժամանակ չծախսենք իրանց վրա, ուղղակի մերոնք պետք է կարողանան հստակ ասեն, ընդհանրապես եթե գալիս եք, ինչի եք գալիս, կամ պետք է բոյկոտել, օրինակ այդպես կամ գալու արդյունքը որը պետք է լինի, սա մեկ։ Մյուսը, ասենք, երբ որ խոսում են պատրանքների մասին, երբ որ Ուկրաինայի վրա հարցակում եղավ, Ուկրաինայի նախագահը Վլադիմիր Զելենսկին ասաց, որ մենք մենակ ենք մնացել։ Այս կարամ հիշացնեմ, նույնիսկ այստեղ ելույթ ենք ունեցել, հասել շատ զարմացա, որ ինքը մտածում է մենակ ա մնացել։ Այսինքն բան պետք է անես, քեզ պետք է օգտեն, կանես դաշտակիցներ կունենաս։ Այդ արտահայտությունից, որ մենակ ենք մնացել, միջև են արտահայտությունը, որ ամբողջ քաղաքական տարեմուտքը իրան օգնում է։ Քանի էպիզոդ անցավ, ուղղակի պինդ կանգնեցին իրանց դիրքերի վրա ու կռվեցին, ու ասեցին, այս հաղթանակը միայն մեր հաղթանակը չի, այս հաղթանակը արևմուտքի հաղթանակն է, հավաքական, այս հաղթանակը քաղաքակրթական հաղթանակ է։ Այսինքն ամեն քայլ, որ իրանք առաջ էին գնում, աշխարհին ցույց էին տալիս այն դերը, որը իրանք ստանձնել են, որովհետև եթե մենք պարտվենք, Ռուսաստանը ուժի դիրքից խոսելու է, մի պետություն, որը որ իր հիմնական բնակավայրը 19-րդ դարին են մնացել, մարդիկ գնացել են, կռվել են բանում Ուկրաինայի տարածքում, հետո տեսել են ավիրված Ուկրաինան, եկել տեսել են, որ իրանց երկիրն ավելի է ավիրված, իրանց գյուղերը, ասում են ոնց, մենք էլ ենք ուզում պարտվենք, մենք էլ ենք ուզում մեզ գրավեն, որ գոնե ինչ-որ բան սարքեն։ Այսինքն այս վիճակն է ալնելու ամբողջ աշխարհը, որ այդ ձևով ուշի դիրքերից գնալու է առաջ։ Այսինքն Ուկրաինան ցույց տվեց, որ ես կռվում եմ, ես զոհվում եմ, իմ տարածքը ասպատակում են, բայց ես կռվում եմ հանուն աշխարհի, երբ որ պատերազմը չէր սկսել, ասում են, որ դա լինելու է նոր աշխարհակարգ, անկախ պատերազմի չափերից ու արդյունքներից։ Բայց հիշում եք 44-րդ պատերազմի ժամանակ էլ Նիկոլ Փաշինյանը նմանատիպ հայտարություններ էր անում, ասում էր, եթե դուք հիմա չկանխեք օրինակ աբեկիշներին, չկանխեք թուրք-ադրբեջանական այս հարցակումն ասպատակությունը, վաղը մատույցներում, Վիեննայի մատույցներում են հայտնվելու այդ աբեկիշները, բայց այդ կոչը տեղ չասավ։ Ասեց, բայց դա շատերին համոզի չթվաց, որովհետև ասեց Նիկոլ Փաշինյանը, որը Ռուսաստանի դաշնակիցն էր, իրանք շատ խիստ վերապահումով են մոտենում, ասում են, մի հատ կողմնորոշվեք, դուք եթե ցա քաղաքակրթական պայքարը, ասեք դուք բարեկադի որ կողմ եք, սա մեկ, ես դրան բար եմ ասում, որ նույնիսկ Զելենսկին էր դժգոհ, որ մենակ է, բայց ինչպես տեսնում եք, ինքը մենակ չի, ավելի քան մենակ չի։ Հիմա նույն ձևը, եթե Նիկոլ Փաշինյանը գտնվա, որ մենակ է, թող ինքը մտածի, թե որն է պատճառը, որ ինքը մենակ է մնացել, որովհետև չի կարելի ասել էներգետիկ կախվածության պատճառով Ադրբեջանի, իհարկե Ադրբեջանի եւ Թուրքիայի դերակատարումը շատ ավելի մեծ է, բայց մենք տեսել ենք, որ աշխարհն ասել է, մենք դժվարություններ կունենանք, բայց կուլ չենք գնա Ռուսաստանի շանտաժին, առավել եւս կուլ չենք գնա Ադրբեջանի շանտաժին։ Երբ որ շատ դեպքերում ասում են, որ արևմուտքը ինչպես պետք է արբիտրի ֆունկցիա կատարի երկուսի միջև, եթե ինքը օրինակի համար ՆԱՏՕ-ի անդամա Թուրքիան, նույն արևմուտքը ցույց է տվել, որ եթե Թուրքիան ագրեսիվ խոսում Կիպրոսի հասցեին, ագրեսիվ խոսում է Հունաստանի հասցեին, նրանք ոչ միայն զինում են, այլև ասում են, բախտը չփորձես, եթե հանկարծ ոտնձգություն կանես, համարժեք պատասխան կստանաս։ Մենք տեսել ենք, չէ՞, որ եթե արևմուտքը փորձել է արբիտրի դեր կատարել, ինչպես է հաշտեցրել Եգիպտոսին եւ Իսրայելին, նույնիսկ Իսրայելը սիրահոժար զիջելա Սինայի թերակղզին միայն նրա համար, որ խաղաղություն հաստատվի։ Այսինքն մենք այդ երբ չենք տեսել, որ ցանկության դեպքում, եթե մենք ճիշտ ենք ձևակերպել, թե բարիկադի որ կողմն ենք, այդ դեպքում մենք չենք անհանգստանա, որ արևմուտքը կասի, իմ գործընկերը Թուրքիան է։ Եթե մենք այն դեպքում, երբ որ Միացյալ Նահանգներն ու Եվրոպությունն էլ հետ չեն ցանկանում Թուրքիայի հետ լայնվելը, այնուամենայնիվ հանդուրժեն, որ Թուրքիան մեզ կուլ տա, ուրեմն դրա մեջ նաև մենք մեր մեղքը ունենք, որ Թուրքիան ագրեսոր է, հասկացանք, բայց մենք մեր մեղքը ունենք, որ չկարողացանք բացատրենք, որ նաև ձեր շահերից չի բխում, որ Թուրքիան այդքան են լայվի, չէ՞ որ դուք երբեք այդ հակակշիռները հավասարակշռելը միշտ էլ արել եք ու անում եք, ինչի Հայաստանի պարագայում չեք անում, ինչով չի Հայաստանը ձեր գործընկերը, նրանք ասում են, Հայաստանը մեր գործընկերը չի, ինչքան էլ օգնում ենք, շնորհակալ եղեք, հայտարություն կօգնենք կամ ինչ-որ բանով, եւ եկեք կներեք, որպեսզի չմոռանա, մի բան ասի կիսատ մնաց, երբ որ ասում եք, լավ, ճանապարհը բացելու հետ կապված ինչ պետք է անենք, մենք նաեւ հիմա փաստի առաջ կանգնեցինք, չէ՞, ճանապարհը փակվեց եւ մեկ էլ հասկացել ես, որ այնտեղ կան ոսկու հանքեր, որոնք ունեն տերեր, ստվերային եւ իրական, որոնք շատ մեծ փողեր են աշխատել, որոնք իրականում չեն ֆիքսվել, նորմալ հարկերը չեն վճարվել եւ լրջորեն թալանվել են, եւ այդ պարագայում Ադրբեջանն ասում է, իմ փայն եմ ուզում, կամ դուք պետք է
այդ իմ ազգային հարստությունն է, ինձ էլ պետք է մուծվեք, կամ փողը չեմ ուզում մուծվելու։ Դուք այդ փողը ծառայացրեք Հայաստանի դեմ։ Դուք այդ փողը ծառայացրեք Հայաստանի դեմ, որպեսզի Հայաստանի տարանջատվեք, ես կարողանամ Արցախը վերցնեմ։ Պլյուս դրան Հայաստանին ճնշենք, եթե կարողանանք իշխանությունը փոխենք, գա այնպիսի իշխանություն, որը որ արտատարածքային միջանցք չուզի, այլ ասի դա թող Ռուսաստանին ելնի, եւ ինքն էլ ելնի Ռուսաստանի գուբերնիան Հայաստանում։ Այսինքն մենք չգիտենք, որ այն մարդիկ, ովքեր թալանում են Արցախի հարստությունը, շարքային արցախցին չի, որի խելքը կերել են Հայաստանի դեմ են անել։ Մենք գիտենք, չէ՞, որ այդ նույն մարդկանց հիմա Ադրբեջանը ճնշում է։ Հայաստանը շատ է խաբար նրանց փողերից կամ այդ փողերի ուրա գնաց է։ Խեղճ Հայաստանին չի ցա խաբար։ Իրանն էլ են թալանել, Արցախին էլ են թալանել։ Այ Ալիևին ի՞նչ է կարա խաբել, որտեղ ինքը բոլորիդ վզին դնելու է ամենա մեղ տոնով ասած, եւ ասելու է՝ մուծվեք, որ թողեմ աշխատեք, կամ էլ թե չէ, այդ փողը ծախսեք ըստ նպատակին, թուլացրեք Հայաստանը, դուք բանեք խոստացեք, չեք կարող անեք։ Ադրբեջանի գործակալներ, ոնց որ թե լավ չեք աշխատում, ձեր ուժերը գերագնահատել եք, գործ արեք, ընկերներ, գործ արեք, մենք կարողանանք ստանանք Սյունիքը։ Ովքեր են պարոն Անտինյան նրանք։ Առաջին հերթին արտախորհրդարանականի լիդերները Ռոբերտ Քոչյան, Սերժ Սարգսյան, իսկ Արցախի այն ղեկավարները, որոնք սինխրոն աշխատում էին այն ժամանակ ու գիտաֆանտաստիկ ձևով թալանում էին Արցախը, այդ հնորություն չի։ Եվ Արցախը եւ Հայաստանը, նրանք հիմա ինչ են, այս կյանքի գնով ուզում այդ ամեն ինչը բերեն Հայաստանը կարողանան վերցնեն, որովհետեւ իրանք փաստի առաջ են կանգնել։ Իրանք Արցախցուն բան են խոստացել։ Իրանք Արցախցուն ասել են, դու չանագստանաս, ամեն ինչ լավ է, Հայաստանը վերցնելու ենք, այնա մերն է, ի՞նչ պրոբլեմա։ Հետո ի՞նչ է ստացել։ Այն որ բանը խարդախը, որ մեկին խափում է, չէ՞։ Խարդախը որ խափում է, գնում բռնաստում են, ասում են՝ սուտ ասան, դու մեզ խափել ես։ Ասում է՝ դե փող չունեմ, ո՞նց վերադարձնեմ։ Դե մի քիչ էլ տվեք, օգնեք, որ մի ուրիշին խափեմ, բերեմ ձեր պարտքը փագեմ, չէ՞։ Այսինքն հիմա իրանք ի՞նչ են անում, Արցախցին հիմա հասկացել է, ձեզ թե Արցախցին գլխի չի ընկել ինչա կատարվել իրա հետ, թե իրան ոնց են խափել ու հայրենիքից զրկել հենց Արցախցի իշխանավորները Հայաստան եկած խոպանչիների հետ միասին։ Բայց հիմա ի՞նչ են ասում, ասում են՝ բա մենք ի՞նչ կարանք ձեզ համար անենք։ Դե մեզ համար մի ձև կա, Հայաստանը վերցնենք, ձեզ տեղափոխենք Հայաստան, օգնենք Հայաստանը վերցնենք։ Արցախցին հրաշալի հասկանում է իր գլխին ինչ են սարքել։ Այդ ոյիքը չի խոստովանում, որովհետև դե որ խոստովանի ի՞նչ, կանգնի ասի մենք հասկացել ենք թե Ռոբերտ Քոչյանը կամ այն մյուսներն ինչ են արել։ Այդ մեխանիզմը ինչու չի աշխատում։ Որը այդ նույն ձեր ասած հա տրամաբանությամբ մեզ օգնեք, այստեղ Հայաստանը վերցնենք եւ այլն պարտադրանքի եւ այլի այս իշխանությունների դեմ ինչու չի աշխատում։ Դե չի աշխատում, որտեղ հայաստանցին զգոն է, հայաստանցին տեսել է, չէ՞, ինչ ասպատակություններ են արել Արցախցի խոպանչիները Հայաստանում, հոնորություն չի։ Հիմա հայաստանցին ասում է, ես ոտի կանգնած եմ եւ ես թույլ չեմ տալու, որ երկրորդ անգամ Հայաստանը այդ վիճակում հայտնվի։ Ինչքան իրանք փորձում են մեղքը գցել Հայաստանի վրա, այնքան ավելի են կատաղացնում Հայաստանցուն։ Հայաստանցուն, եթե էլի է կատաղացրեցիք, շատ վատ բան ալնելու։ Ես դա ասում եմ, ես պաշտոն չունեմ, որ որևէ մեկի անունից կամ ահաբեկեմ, կամ էլ պարակտում մցնեմ։ Ցանկացածը ով չի հավատում, թող գա, դուրս գանք փողոց, պատահական փողոցով քայլենք, առանց նախապես զգուշացնելու։ Մարդիկ մոտենան, տեսեք ինչեր են խոսում։ Ես ասում եմ, այդ հավաքական տրամադրությունը, եթե չեք ուզում դա պայթի, հրապարակային ասում եմ, եկեք դեմը առնենք։ Պայթելու հետևանքը ո՞րն է լինելու։ Պայթելու հետևանքը, որ եթե արդեն Արցախը հետևողականորեն ուզում է Հայաստանին ճշտամի հայտարարի, հայաստանցին է անդադար ասում են, մենք մի ազգ ենք, մի պետություն ենք, մի հայրենիք ենք, նրանք ասում են, չէ, նորից ասում են նրանք, մի օր կանենք ասեն, մենք կռիվը ընդունում ենք, եղավ։ Դա ճշտամու ուզածն է։ Ճշտամու ուզած, դա բայց չեմ այդքան բացատրում, որ դա տեղի չունենա։ Ես ասում եմ, դուք ստիպում եք, որ Հայաստանցին, ասի ես կռիվը ընդունում եմ։ Հայաստանցին, որ կռիվը ընդունեց, 50 տարի առաջ Արցախից եկածին էլա դուսանելու։ Խնդրում եմ, հասկացեք, դա ինձ ցանկություն է, չի։ Ես ուղղակի բարձրացնում եմ ահազանգ։ Ես դրա ցանկությունը չունեմ, ես ուզում եմ դա կանխարգել եմ, ձեր գլխի սարքել այն։ Այդ ամենիցը դուք պետք է նկատեք, ձեր գլխին հետևողականորեն սարքել են, որտեղ այն բոլոր բաները, որոնք որ իրանք ասեցին, մեկը ասի խաղաղապահները, մյուսը գնացին Ֆրանսիայում Արայք Հարությունյանն ասեց, որ Արցախի անկախությունը քննարկման թեմա չի։ Բա քննարկման թեմա չի, 94 թվի դեպքում ի՞նչ էիք քննարկում, ի՞նչ էիք պատվիրակում Ռոբերտ Քոչյանին ու Սերժ Սարգսյանին, բանակցեն Արցախի հետ կապված, եթե անկախությունը քննարկման թեմա չի։ Նոր հասկացա, որ քննարկման թեմա չի, երբ որ բանակը պարտվելա, երբ որ տարածքը կորցրել ենք, երբ որ
բանակցային սեղանը դնելու համար չունենք անգամ այդ 7 ասատագրված տարածքները։ Մի հատ դուք ձեզ հարց չեք տվե, 2010 թվականին Հայաստանի վարչատարածքային բաժանման մասին օրենքով գրել են, որ Սյունիքի ցենկում Ադրբեջանը, որից հետո 11 թվականին գնացել են, ասել են, որ բանա այդ կազանում, որ համաձայն ենք։ Մենք խոսել ենք։ Չէ, հիմա տեսեք ի՞նչ նա խնդիր։ Բախի չեք, եթե գիտեիք սահմանը գալու այդտեղ, Սյունիքա գալու։ Արդեն գիտեիք, չէ՞ դուք։ 11 տվին համաձայն ենք։ Իրենք ասում են դա ներքին օգտագործման փաստաթուղթ է։ Հա, ներքին օգտագործմանը դուք արդեն որոշել էիք, եթե այնտեղ ստորագրեր Ադրբեջանը։ Արդեն դա դառնում է ադրբեջանական։ Ինչի՞ մենք պաշտպանական ոչ մի կառույց չունենք այնտեղ։ Եթե մենք հաստատ գիտենք, որ ստորագրելուց հետո ժամանակացույց հալնելու, իսկ ինչա դուք կարծում եք ժամանակացույց մեզ տալու էին տասնյակ տարիներ, որ մենք դնեինք այդ ամբողջ հարյուրավոր կիլոմետրերը պաշտպանական համակարգ սարքեինք ժամանակակից։ Բա ինչի՞ չէինք անում, եթե հաստատ գիտենք դա տալու էին։ Դա հասկացանք, չի արվել, պարոն Անտինյան։ 44 հորա պատերազմից 2 տարի անցել եւ օրինակ Բրյուսելում տեղակայված միջազգային ճգնաժամային խումբը հունվարի 1-ին մի զեկույց էր հրապարակել, որտեղ նշվում էր, որ հայ-ադրբեջանական հակամարտության հետ կապված Հայաստան ու Ադրբեջանը գնում են նոր առճակատման եւ այնտեղ խոսվում էր այն մասին, որ Հայաստանը շարունակում է, հա, այսպես չբարեփոխված մնալ պաշտպանական առումով, որովհետեւ հիմնական մատակարարը Զենքի Ռուսաստանն է, նաեւ խնդիրներ ունի, բայց Ադրբեջանը հետեւական մի քանի անգամ ուժեղացրել է իր բանակը եւ այս խնդիրները արձանագրում են։ Հիմա 2 տարին եւս իշխանության համար բավական ժամանակ կարող է լինել այդ առումով ամրապնդվել ու ինչպես է գնահատում եւ նաեւ այս հետազոտությանը հետ անդրադառնանք, որովհետեւ սա բավական լուրջ հետազոտություն է։ Հիմա տեսեք, նաեւ երբ որ արևմտյան փորձագետներ կարծիք են հայտնում, որ հավանականությունը մեծապատերազմի եւ հաղթանակը շանսը մեծ է Ադրբեջանի, դա էլա, չէ՞, մեզ համար մտահոգիչ։ Մենք որ հասկանանք այդ մարդիկ մեծ ինչ են ահազանգում։ Ի վերջո այդ վերլուծությունները հոյանձնպես չի արվում։ Ինչ են ահազանգում դրանով։ Այսինքն մենք գիտենք, որ Ռուսաստանը մեզ չի զինելու, եթե զինել է, այդ զենքով մենք Ադրբեջանի հետ չենք կրվելու, ինքը բռնել է այսպիսի դիրք։ Ես արբիտրն եմ։ Երկուս տեր ինձ համար հավասար դաշնակից եք, եթե ես արբիտրի ֆունկցիա չվերցնեմ, այլ որևէ մեկի կողմ նստեմ, կարգավորում չի ստանա։ Չի մասին Ամանորյա ուղերձում ի դեպ շեշտած Փաշինյանը, ոչ ուղիղ։ Ահա, հիմա ստացվել է այնպես, որ Ռուսաստանից մենք սպասելիք չունենք։ Մաքսիմում կարող է այնպես լինի, որ Ադրբեջանը ագրեսիա անի, ինքը Ադրբեջանի հետ պայմանավորված ասի, լավ, մի քիչ լարի, բայց շատ չգաս, որպեսզի ինձ դուրս չմղեն այս տարածաշրջանի կարգավորման խնդիրներից։ Բայց նույնիսկ եթե մենք այդ ամեն ինչը գիտենք, մենք ինչ ենք արել, ինչքան էլ որ մենք զինվենք, երբ որ Թուրքիայից կանգնում ասում են, որ կարճ ժամանակի հետո արդեն մեր բանակները կլինի նույնը Թուրքիայի եւ Ադրբեջանի ՆԱՏՕ-ի ստանդարտների համապատասխան։ Այո, եթե նույնիսկ իրանք փաստաթուղթ ստորագրել են ավելի շուտ, եթե մենք արդեն գիտենք, որ նրանք նույնն են այդ բանակը, բայց ինքը նաեւ ասում է, այդ ստանդարտներով արդեն վերջնական ավարտում փուլի կլինենք։ Մենք կարծում ենք, որ եթե մեզ Հնդկաստանը զենք տա, մենք հաղթելու ենք ՆԱՏՕ-ին, չենք հաղթելու, չէ՞։ Ռուսաստանը քանի անգամ են կասել դեռ միջև ուկրաինական պատերազմը, որ դու խոսում ես, որ դուլ չեմ տա ՆԱՏՕ-ի ընդլայնումը, բայց ոնց է ՆԱՏՕ-ի ընդլայնումը դուլ չես տալու, բայց ՆԱՏՕ-ն բերեցիր, մտցրեցիր Հայաստանի տարածքներ, ինչա բարի ՆԱՏՕ-յականեր Թուրքիան, ինչա լավ հարաբերություններ անձնական ունես Էրդողանի հետ, իսկ Էրդողանի հետ ունես դաս հարաբերություններ իրականել քաղաքականություն կառուցել, այնտեղ երբ որ իր դիսկերը մի քիչ ուժեղացավ կամ Ռուսաստանն ընդունացավ առաջի հարված խփողը ինքնալնելու, այսինքն էս ինչ մոտեցում ես, չէ՞։ Մենք տեսել ենք սա, դա նշանակում է մի ձև կա, որովհետեւ եթե մենք արևմուտքի հետ ճիշտ բանակցենք, մենք արևմուտքի կողմից վարվող քաղաքականությունը Ուկրաինայի հետ ճիշտ գնահատենք, մենք ասենք, որ մենք որտեղ ենք, որի պարագայում մենք ակնկալենք, որ թույլ չեն տա Թուրքիա եւ Ադրբեջանի կողմից ոտնձգություն, որովհետեւ եթե ուկրաինական պատերազմը ավարտվեց եւ եղավ նոր աշխարհակարգ, պետք լինեն հաղթողներ եւ պարտվողներ։ Այդ հաղթողներից եւ պարտվողներ մենք չենք կարող ասենք, մենք չեզոք պետություն ենք, մենք կերազեինք, որ չեզոք լնեինք, բայց մեզ չեն թողում մենք չեզոք լնենք, այնպես սպասենք պատերազմի ավարտը, տենանք ինչ անում։ Մեզ ասում են որոշի, ում հետ է։ Այս տողի հետ կապված վերադառնանք իմ նախորդ թեմային, հապկի զորավարություններին, կարծում եմ սա էլ բավական հետաքրքիր, այսպես
ինչ որ առումով նաև ստուգարք է Հայաստանի համար թույլ տալ Հապկին զորավարություն անել Հայաստանի տարածքով, դա կարող է նաև դեմաշ դիտարկվել նույն Արևմուտքի կողմից, կամ որոշակի առումով Արևմուտքը ընկալումներում համենայն դեպս հասկանա, թե Հայաստանը որ ուղությամբ է գնում։ Ի վերջո մենք պետք է բոյկոտենք, ես նորից եմ վերադառնում իմ արցին, Հապկայ զորավարությունները, թե ոչ, եւ ընդհանրապես 2023 թվականը, որը շատերը վճռորոշ են բնութագրում, թե ռուս-ուկրաինական պատերազմի առումով, թե նաև այլ տարածաշրջաններում խնդիրների այդվում Հարավային Կովկասում, մենք ի վերջո պետք է ռադիկալ քայլեր անենք, արմատական քայլեր անենք, որոնք անելու ռիսկ չենք ունեցել, օրինակ, կամ չենք ունեցել 2022 թվականի նույն Հապկից դուրս գալու հետ կապված, եւ այլն եւ այլն։ Դա 23 թվականին պետք է անել հստակ, թե ոչ։ Նախ Հապկի հետ կապված ասեմ հետեւյալը։ Ցանկացած զորավարժություն Հարևան պետությունը, եթե ոչ բարեկամ պետություն է, դա դիտարկում է որպես ուժի ցուցադրում։ Հասարակ բան։ Իրանը զորավարություն անում, Ադրբեջանը խառնվում է իրար։ Ասում է, ինչի է սանում։ Ինչի՞ չէ Իրանում այն տարածքների մոտ, երբ որ այդ տարածքները գտնվում էր հայերի ազդեցության իրավազորության ներքո։ Այսինքն ինքը համարում է, որ ինքը ագրեսիվ ձևով խոսում է Իրանին, ասում է, քեզ խելոք պահի, հերիք ասես, չեմ թողելու վերաձևենք սահմանը, ամբողջ հյուսիսային ատրպատական այդ ամբողջ իր ռեգիոնով էթնիկ ադրբեջանցիներն են, չնի անկայունություն մտցնեմ քու երկիր։ Իրանն էլ մտածում է, մինչև ես Ադրբեջանի հարցը չլուծեմ, այդ անկայունությունը միշտ էլ օդու կախված է ալնելու։ Այսինքն ինչքան էլ իրանք շահերի ընդհանրություն ունենան որպես հարևաններ, իրանք նաև ունեն լուրջ հակասություններ։ Ես շատ առիթ եղել ասել եմ, որ Արցախն էլ մեզ չի պատվիրակում Իրանի հետ բանակցենք այնպես, որի պարագայում մենք այդ փաթեթի մեջ մտցնենք, իրանական նաև Արցախի խնդիրը, որովհետև եթե Արցախին ճնշում են, մեզ ստիպում են, որ մենք զիջենք Սյունիքի ճանապարհը, իսկ որը Իրանի դեմ է։ Հիմա տեսեք, եթե այդպես է, եթե Իրանի զորավարությունները Ադրբեջանը համարում է ուժի ցուցադրում, այդ դեպքում ինքը պետք է ուժի ցուցադրում համարի նաև Հապկի զորավարությունները, բայց այդպես կհամարի, Ադրբեջանը չգիտի, որ ինքը ավելի շատ բարեկամ ունի Հապկում, քան մենք։ Մարմանդ զորավարության խորագիրն է էլի հետաքրքիր, անխորտակելի եղբայրություն, հասկանալի է ում այդ եղբայրություն, հաստատ ոչ Հայաստանի։ Հա, դե հենց այդ է հարցը, եթե իրանք համարում են, որ Հայաստանի հետ են անխորտակելի եղբայր, իրանց հայտարարությունները Հայաստանին աջակցելու հարցում առնվազն տեսել ենք, թե որն է, նույնիսկ մտածել են, թե ոնց եք դուք մեր բարեկամ Ադրբեջանի հետ մեզ դրդում կոնֆլիկտի։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կոնֆլիկտը դա Հապկի խնդիր չի, դուք ձեր հարցերը դուք լուծեք, բայց եթե Հապկի խնդիր չի, Հապկը զորավարությունը անում, ես ուզում եմ իմանամ, Հապկը որ դեպքում է մեզ պաշտպանելու, Իրանից, Թուրքիայից, Վրաստանից, ում դեպ է մեզ պաշտպանելու։ Մենք ոչ Իրանի հետ, ոչ էլ Վրաստանի հետ խնդիր չունենք։ Դա մեզ ավելի խորը փոսի մեջ է գցելու։ Եթե հաշվի առնենք աշխարհ քաղաքական զարգացումները կողմնորոշման առումով կամ ակնկալիքների առումով, դե եթե Հայաստանը համաձայն ցույց տա, որ Հայաստանը իմն է, կոպիտ եմ ձևակերպում, եթե ցույց տա, որ այդպես, բացի դա ուրիշ խնդիր էլ կա, երբ որ Ղազախստանը զորք մտցրեց, Հապկը զորք մտցրեց անցյալ տարի, շատ ոգևորված Ռուսաստանը շատ արագ մտցրեց, հետո այդքան առանձնապես չհրապարակայնացրեցին, բայց հետո այդ զորքը չհանեց Ղազախստանից, Ղազախները շատ նեղվեցին, ասին ինգեր զորքը դեր կա ստեզ դուս արի, ահագե խնդիրներ առաջացավ, Ղազախստանը հակադարձեց Ռուսաստանին որոշակի հարցերում, չէ, այսինքն Հապկի անվան տակ կարանստեղ գան էլի խմբավորումներ, եւ չհեռանան, եւ չհեռանան, ու հաստատ մեզ չեն պաշտպանել, այս է հարցը, եւ համարեն, որ երկրում կարող ալնի անկայունություններ, Արևմուտքը ցանկանում է ոտնձգություն անի, մտնի այս տարածք, եւ որի դեմ իրանք առնելու համար, իսկ ով ասե, որ իրանք չեն հրահարելու, որ Իրանը ստիպված է զորք մտցնի Հայաստան, հակնելասի ցույց չեմ տա։ Իդեպ այդ անկայունությունների պատճառ կարող են հանդիսանալ նաև ներքաղաքական որոշակի գործընթացներ, մասնավորապես այս տարվա սեպտեմբերին նախատեսվում է Երևանի քաղաքապետի ընտրությունը, իհարկե մենք հասկանում ենք սա լոկալ ընտրություն է, բայց մեծ հաշվով կանխորոշելու է նաև այն ապագա իշխանական իշխանությունը, որը հաջորդելու է կամ փոխարինելու է գործող իշխանությանը։ Հաշվելով Հայաստանի բանը, Երևանի դերակատարությունը մեր երկրում, ասել որ դա սովորական համայնքային ընտրություն իհարկե չէ,
բայց մինչև սեպտեմբերի ամիսը կամ ասենք այդ ժամանակը որ այդ ընտրությունները կլնեն Հայաստանի իշխանությունները շատ լուրջ փորձությունների մեջով են անցնելու շատ լուրջ քննություններ են հանձնելու եւ ես ուզում եմ նաեւ այսպիսի մի հատ հարցի վրա մենք ուշադրություն դարձնել որքանով են մեր իշխանությունները համարշեք այս մի հատ պարզ օրինակ բերեմ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը կանգնեց եւ ասեց մեր վրա ճնշում են որպեսի մենք մտնենք միութենական պետություն եւ միջանցքի հետ կապված հարցերով դեռ Ռուսաստանի չէին արձագանքի ես առնվազն երկու հարցազրույցում ասել եմ որ դա կոպիտ սխալ է այդպեսի բանը ասում որտեվ ինքը չի կարա ասի որ հիմա ճնշում են մտնել դա հին զրույց է եղել որ ժամանակին արվել է որ ժամանակին ասում են Հայաստանը ինքը պետք է դիմի այսօր Ռուսաստանի գլուխը այնքան խառնա չկա բացի դրանից եթե դու կանգնում ես նման բան ես ասում եւ քեզ ասում են ապացուցի Իսկ եթե դու չես կարողանում ապացուցես, նշանակում է քո խոսքը անլրջանում է։ Ցանկացած տեղ ռուսա։ Հիմա տեսեք, Հայաստանի իշխանությունները այնքան են կրվել մեր այս խորհրդանական անդիմության հետ, լրիվ հավասարվել են իրար, անգամ մեթոդները կրկնում են։ Օրինակ ի՞նչ է կատարում։ Հայաստանի իշխանությունը կատարում է 100 սխալ։ Այս խորհրդանական անդիմությունը դե իրանց որ օրապահիկը տալիս են, նա պիտի ամենուր քննադատական բան գրի։ Չի կարա չգրի, եթե ինձ չկա։ Այդքան լուղեղ չունեն որ ամեն անգամ մանգան մի հատ խոր մի հատ ապատեղեկատվություն են գրում։ Իշխանությունը վերցնում է այս 99 գրած թերությունը, վերցնում է այս մեկը։ Ու ասում է՝ «Լա տեսեք ինչ են ասում է, այս ապատեղեկատվությունը ասում են, այ մարդ որ մեկը հերքենք ու դա կոխում են ժողովրդի աչքը եւ իսկապես ապացուցում որ այդ մեկը ապատեղեկատվությունա, այն 99-ի մասին չեն խոսում»։ Իրանք այնքան են այս էժամպրիումով կռվել Ռոբիկի ու Սերժիկի թիմակիցների հետ։ Այդ նույն ձևի իրանք աշխատում են աշխարի հետ։ Հիմա Ռուսաստանը կարող է մեր հետ կապված անի 100 սխալ։ Այդ 100 սխալի հետ կապված մի հատ Ռուսաստանը վերցնի, ասի ապացուցի։ Չես կարող։ Դու չկարողանաս ապացուցես, ինչքան դու խոսաս Ռուսաստանի դեմ, ասի տղեք, այդ դուք չեք այ անլուրջներ, որ չկարողացաք ապացուցեք։ Ու հիմա տեսեք ինչ է ստացում։ Եթե Նիկոլ Փաշինյանը Կանչի ասի դու ապացուցի չապացուցես դիմումը պիտի գրես գնաս անվտանգության խորհրդի քարտուղար։ Պիտի մտածի, կարող մարդիկ մտածեն Ռուսաստանի պահանջով հանում եմ։ Դու որոշի ինչ կանես։ Կպահես, դեր կկանգնես, թե կհանես, բայց իմացի որտեղ խոսաս, արդեն իշխանության խոսքն է անլրջացնելու, եթե դու չկարողացար ապացուցես։ Կարծում եք պայմանավորված չէր այդ հայտարարությունը, որը նաև նախորդում էր վարչապետի Պետերբուրգյան այցին։ Եթե ասվելա, բայց չես կարողանում ապացուցես, դա շատ վտանգավոր է։ Հիմա դեզեք ինչ է ստացվում։ Ռուսաստանը, որը լուրջ հակասություններ ունի արևմուտքի հետ, հիմա կանգնելու արևմուտքին ինչ ասի։ Ժողովուրդ ջան, այս հայերը իրենց գյուղական գավառական ճարպկությամբ ուզում են ձեզ ներքաշեն երկրորդ ճակատի մեջ։ Ինչի՞։ Իբր թե ես ուզում եմ վերցնեմ Հայաստանը, որպեսզի դուք մտնեք ստեղ, բայց իրականում ձեզ խափում են, ես չեմ ուզում վերցնեմ։ Այսինքն մեր խոսքը արժե զրկվելու է նաև արևմուտքի մոտ, որը դա նշանակում է, մենք արեստականորեն ենք ասել, որ Ռուսաստանը մեզ ճնշում է, որտեղ չենք կարող ապացուցենք, որ Ռուսաստանը ճնշում է։ Իսկ ինչի՞ ենք ուզում ապացուցենք, որ Ռուսաստանը ճնշում է, որպեսզի ստանանք աջակցություն։ Չէ՞ որ արևմուտքի պրիոմնա չէ՞ դա, որ ասենք ասելա մենք մտնում ենք բանը Ուկրաինա, Ուկրաինային մտնում ենք ՆԱՏՕ, Ռուսաստանը նախահարցակ եղավ եւ ընկավ պրոբլեմի մեջ։ Նույնը եղավ Աֆղանստանի պատերազմի խորհրդային միության ժամանակ։ Եթե հիմա Ամերիկան մտնում է Աֆղանստան, խորհրդային միությունը մտավ ու հիմա տեսանք ինչ կատարվեց։ Հիմա արևմուտքը այդ պրոբլեմը շատ լավ գիտի։ Հիմա պետք է հասկանա Հայաստանը անկեղծ է, իսկապես Ռուսաստանը ճնշում է, թե Հայաստանը ժուլիկություն է անում։ Եթե Հայաստանն ասում է, չեմ ուզում ապացուցեմ, թե ով է ասե, եթե չես ուզում ապացուցես, այդքան էլ չասեիր։ Այն որ Ռուսաստանը ինչ ա ուզում, մեռանք ամեն ինչ էլ ասում ենք։ Այսինքն միք մտի պաշտոնական տիրույթ, եթե մենք կարողանում ենք ոչ պաշտոնական խողովակներով Ռուսաստանի արածը ջրի երես հանենք։ Ռուսաստանի շատ-շատ ռոպագանդիստներ, որ ուրախատաշ մեթոդով են աշխատում, բայց իրանք երբ որ խոսում են, այ միջուկային զենք կկիրառեն, կես կանեն, կվերացնենք մոլորակը, Պուտինը հոտենք չի խոսում։ Այսինքն իրանք սենց խոսում են, արևմուտքը հակադարձում է Պուտինին, ասում է, բայց ես միջուկային զենքի անում, ես չեմ տվել։ Առաջինը Բրիտանիայից խոսացին։ Այսինքն իրանք առաջ քաշում են անում հանրային կարծիքով, ոչ թե իրանք պաշտոնյան կանգնում ասում է մի բան։ Հիմա եթե Նիկոլ Փաշինյանը այդ տարբերությունը չի զգում, դա իր համար շատ վտանգավոր ալնելու։ Չի կարելի պետական խոսքը արժե զրկել, այս է հարցը։ Շնորհակալ եմ, պարոն Անտինյան։ Ես եմ շնորհակալ։ Մեր դիտողներին հիշեցնեմ, լսեցինք քաղաքագետ Էդվարդ Անտինյանին, իսկ մենք շարունակում ենք գլխավոր իրադարձությունների զարգացմանը հետևել առաջին դրատվականի ուղիղ եթերում։